Առաջարկում եմ, որպեսզի գնանք փորձենք XO կաֆեում պատրաստվող ուտելիքները։ Ամենածանր օրդերը ես իմ վրա եմ վերցնում, ավելի թեթևները split եմ անում, ուրիշ աշխատողները գնան։ Սկզբից waitress եմ աշխատել տարիներ, ինչ որ ունեինք դրեցինք, որ բացենք ստեղ, ամեն ինչ, վերջի կոպեկը։ Իսկ ձեր մեկ bedroom-ը հիմա քանի bedroom է դարձել։ 3։ Անենց ասեմ, որ մեր տունի սառնարանը որ բացում է, մենակ ջուր կար խմելու։ Գիտեք, կարող եք այդպիսի մի բան էլ ստեղծել, Sia and Tenny։ Արդեն երկու հատ երեխա ենք ստեղծել, enough։ Ինձ թվում է, մարդիկ ամեն ինչը ավելի ճոխ են անում, համեմատած նախկին ժամանակների հետ։ Այսինքն պարսկահայի համար ավելի լավ է գալ Միացյալ Նահանգներ, բացել կաֆե, զբաղվել ուտելիքի։ Չէ, որ copy են անում, իմ սարքած ուտելիքը, հետո տեսնում եմ ուրիշի սեղանի վրա կա, կամ նույն ձևը, որ ես դրել եմ, ուրիշն ա դրել։ Social media-ն մեծ նվեր է։ Դուք կոչ եք անում, որպեսզի ուտելիքը նկարեն zoom արած։ Որովհետև հետո էլ մարդիկ, որ զանգում են ուտելիքը order անելու, ավելի հեշտ է իրենց համար։ Լավն էն ա, որ XO-ն dine-in ունի, կարող են գան մեր մոտ, ես tasting միշտ առաջարկում եմ։ Ձեր կաֆեում գողություն էր եղել, պատուհանները ջարդված, ապակին այսպես թափված ամենուրեք։ Ինչ էր դա։ Եվ ասացիք, որ հաճախ է լինում վերջերս։ Այն որ ուրբաթ, շաբաթ, կիրակի քեֆ են անում մարդիկ, մենք աշխատում ենք ուրբաթ, շաբաթ, կիրակի։ Եթե ասենք, ասում են, okay, գալիս ենք ձեր տուն Friday night, էլ հիմա ոչ ոք մեր տուն Friday night չի գալի, որտեղ գիտեն, որ ես Saturday իմ համար դժվար օր է։ Ճիշտ արեք և միշտ արեք։ Սա էլ այսօրվա կարգախոսը։ Yeah։